Կներկայացնեմ 2025 թվականի ռուս բանաստեղծության ֆակուլտետի գործունեության առանցքային ձեռքբերումները, ուղղությունները։ Այս տարի մենք ունեցել ենք մեծ թվով օտարերկրյա ուսանողներ ԱՄՆ-ի, Եվրոպայի հեղինակավոր բուհերից, մոտ 60-ից ավել ուսանող ենք ունեցել տարբեր համալսարաններից, Քեմբրիջից, Բերկլիի համալսարանից, Յելի համալսարանից, Ջորջիայի, Հյուսիսային Կարոլինայի եւ այլն, եւ մենք իրականացրել ենք տարբեր տևողության ծրագրեր, նաեւ անհատական ծրագրեր Իսպանիայի, Ֆրանսիայի ուսանողների համար, այդ առումով բավականին արդյունավետ ենք աշխատել մեր ֆակուլտետում։ Ֆակուլտետի դասախոսների ջանքերով կազմվել է, մշակվել է եւ ներդրվել է մասնագիտական ռուսերեն ծրագիրը, որը մենք իրագործել ենք որոշ նախարարությունների աշխատակիցների համար, մոտ 30 աշխատակից բարելավել են իրենց ռուսերենի գիտելիքները եւ մենք հուսով ենք, որ հետագայում նաեւ կշարունակվի այդ նախաձեռնությունը։ Մեր ուսանողները այս տարի մասնակցել են միաժամանակ մի քանի ամառային դպրոցների Ռուսաստանի տարբեր քաղաքներում, Մոսկվայում, Սանկտ Պետերբուրգում, Տվերում, Պսկովում, Կրասնոյարսկում եւ այս տարի մեր ուսանողները առաջին անգամ մասնակցել են Erasmus+ ծրագրին, անցյալ տարվա ընթացքում ձեռք է բերվել պայմանավորվածություն Չեխիայի Պալացկո համալսարանի հետ եւ արդեն այս կիսամյակում մեր ուսանողները արդեն իսկ սովորում են այդ համալսարանում։ Թող 2026 թվականը լինի ձեռքբերումների տարի, թե գիտական, պրոֆեսիոնալ առումով, թե մարդկային, զգացմունքային առումով, թող դրական հույզերով լի տարի լինի եւ ես լինելով լեզվաբան միշտ շատ կարեւորում եմ բառերի, խոսքի ուժը եւ իմաստ եմ փնտրում գրականության, տեքստերի մեջ, բայց ամենակարևոր իմաստն եւ բովանդակությունը միշտ մարդիկ են եւ ես ուզում եմ մաղթեմ, որ մենք բոլորս գալիք տարում մեր հաջողությունների եւ առավել եւս մարտահրավերների ճանապարհին շրջապատված լինենք միշտ մեզ աջակցող, սատարող, մեզ ժպիտ, ջերմ խոսք նվիրող եւ ոգեշնչող թիմակիցներով եւ ուսանողներով։ Շնորհավոր նոր տարի։